ու առասպելական կենդանիների խորաքանդակներ։ Վանի թագավորության վերջին շրջանում 7-րդ դարի կեսերին մեր թվարկությունից առաջ այս պետությունը մի կարճաժամկետ վերելք ապրեց։ Դա կապված էր Ռուսա երկրորդի հետ։ Նրա օրոք հայկական լեռնաշխարհի մի շարք հատվածներում, Արարատյան դաշտում, Վանի ավազանում, Սևանում կառուցվեցին ճարտարապետական կառույցներ եւ պաշտպանական համակարգեր։ Դրանցից մեկը այս ամրոցն է, Այանիսը, որի կառուցողական մանրամասները խոսում են բարձր շինարվեստի եւ միևնույն ժամանակ այն ծանր իրավիճակի մասին, որը կար Ուրարտուում այս փուլում։ Այդ վկայում են այրվածքները։